ինֆորմացիոն ժամը սկսվածը եթերում ինֆոժամն է ողջույն ֆորտունալորու մարզային հեռուստաընկերության եթերում ինֆոժամը եթերը հերարցակում ՀԿ կենտրոն քաղաքացիական հասարակության զարգացման ՀԿ-ի կողմից ԱՄՆ դեսպանատան աջակցությամբ ինֆոժամ հաղորդման նպատակն է ապահովել ալընտրանքային լրատվամիջոցների տեղեկատվության հասանելիությունը հարգելի հեռուստատեսողներ հիշեցնենք որ ծրագրի առաջին հատվածում ինչպես միշտ ինտերնետային հարթակներից ենք խոսելու եւ այսօր Գոր Մաթևոսյանը կխոսի City Box-ի մասին Այնուհետ ինֆոժամ հաղորդման երկրորդ հատվածում ինֆոնյուզում կխոսենք իմ շախմատը գրքի մասին, կանդրադառնանք սոցիալական աշխատողի օրվան, կխոսենք նաև ավերագրական ֆիլմերի փառատոնի մասին, ֆիլմերի թեման կշարունակենք արդեն ճապոնական կինոփառատոնի հետքերով։ Կպարզենք, թե 2013-2017 թվականներին Հայաստանը և Ուկրաինան որ ոլորտում են պայմանագիր կնքել։ Կշարունակենք խոսել պայմանագրերի մասին այս դեպքում արդեն տեղեկատվական տեխնոլոգիաների դաշտի հետ կապված։ Դե ինչ, հետաքրքիր է դեռևս առջևում է, շարունակեք մնալ ինֆոժամի հետ։ Ողջույն, այսօր կխոսենք CityBox.am-ի մասին։ CityBox.am-ը սոցիալական հարթակ է ստեղծված տարբեր քաղաքներ մարկախնդիրները բարձրացնելու նպատակով։ Համակարգի գրանցված օգտատերերը կարող են հայտնել, թե ինչ խնդիրներ կան իրենց քաղաքում, քաղաքի այս կամ այն մասում։ CityBox.am-ը նպատակ է հետապնդում տեսանելի դարձնելու բարեփոխումները քաղաքաշինության ոլորտում, բարելավելու պետական մարմինների հետադարձ կապը հանրության հետ։ Եվ բարձրացնելու բնակչության իրազեկվածությունը կոմունալ կամ խնդիրների վերաբերյալ։ CityBox.am-ը հարթակ է, որտեղ կարող եք առաջարկություններ անել այս կամ այն խնդրի վերաբերյալ։ CityBox.am-ը կայք է, որտեղ կարող եք ձեր ներդրումն ունենալ ձեր քաղաքի խնդիրների լուծմանը, եւ CityBox.am-ը կայք է, որտեղ կարող եք հետևել եւ մասնակցել ձեր քաղաքի խնդիրների լուծմանը։ Անչափազանց հեշտ կիրառելի հարթակ է, իսկ հիմա կծանոթանանք կայքի հետ։ Բացելու համար առաջ է հավաքել Վանաձոր CityBox.am կայքը։ CityBox.am-ը աշխատում է Վանաձորում, Երևանում, Գյումրիում, Արմավիրում եւ Ստեփանակերտում։ Անմիջապես երբ բացում եք գլխավոր էջը, դուք տեսնում եք քարտեզ, որտեղ դասակարգված են բոլոր բագերը, այդպես են կոչվում CityBox-ի խնդիրները։ Եվ սեղմելով դրանցից մեկի վրա կարող եք ընթերցել թե ով է գրել այդ բագը եւ ինչ է տեղի ունեցել։ Բացի դրանից գլխավոր էջում տեսնում եք վերջին մագերը, վերջին առաջարկությունները եւ առավել հավանվածները։ Դուք կարող եք առաջարկությունները եւ խնդիրները ֆիլտրել ըստ այս ֆիլտրների մշակույթ, աղբանություն, առողջապահություն եւ այլն։ Հանձնական էջում կարող եք տեսնել հայտնել խնդրի մասին կոճակը եւ առաջարկություն հայտնել։ Այս դեպքում կսեղմենք հայտնել խնդրի մասին կոճակին։ Նախ, անհրաժեշտ է հավաքել բագի անունը, որից հետո ընտրում ենք ոլորտը, այս դեպքում աղբանություն, կարող ենք ընտրել թե մեջ բագը լինի հանրային թե փակ, հանրային, գրում ենք փողոցը թե որտեղ է տվյալ խնդիրը, շենքը, եթե տվյալ խնդրի մասին նկարված է տեսահոլովակ, ապա կարող եք տեղադրել այդ տեսահոլովակի YouTube-ի հղումը, այս տողում, և որից հետո գրում ենք տվյալ խնդրի նկարագրությունը։ Կարող ենք ավելացնել նաև տվյալ խնդրից լուսանկար։ Եթե համակարգը չի որոշել տվյալ խնդրի հասցեն, ապա մենք կարող ենք ինքնուրույն վերցնել եւ այս նիշը դնել այնտեղ, որտեղ տեղի ունեցել տվյալ խնդիրը։ Որից հետո հավաքում ենք ստուգիչ կոդ եւ սեղմում ենք գրանցել։ Ճիշտ նույն ձև աշխատում է առաջարկություն հայտնել կոճակը։ CityBox, դարձնենք մեր քաղաքն ավելի լավ տեղ ապրելու համար։ Այսօրվա համար պատրաստել ենք այսքանը, կհանդիպենք հաջորդ շաբաթ։ Հարգելի հեռուստատեսողներ, ինֆոնյուս հատվածում այս պահին խոսում ենք ինտերնետային տարբեր հարթակներում անցնող շաբաթում գրանցված իրադարձությունները։ Նոյեմբերի 4-ը սոցիալական աշխատողի օրն էր, տոնի կապակցությամբ Հայաստանի Հանրապետության աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարար Արտեմ Ասատրյանը շնորհավորական ուղերձ է հղել, որում մասնավորապես ասվում է. Սոցիալական աշխատողի ինստիտուտի կայացումը աշխատանքի եւ սոցիալական պաշտպանության ոլորտի կարևորագույն ուղություններից մեկն է, որի նպատակը կյանքի դժվարին իրավիճակում հայտնված ընտանիքին համակողմանի աջակցություն ցուցաբերելն է։
սոցիալական աշխատանքը մարտահրավերների եւ փոփոխությունների ոլորտը սոցիալական աշխատողը մարդկային բարձր որակներով ու մասնագիտական հմտություններով օժտված անձ, որի աշխատանքի կենտրոնում մարդն է, իսկ նպատակը մարդու կյանքի որակի բարելավումը, նշել Ասատրյանը։ Ասատրյանն ավելացրել է նաեւ, որ այս համակարգում բազմաթիվ բարեփոխումներ են իրականացում եւ իհարկե ինտեգրված սոցիալական ծառայությունները հնարավորություն են տալիս, որպեսզի սոցիալական աշխատողը իմիջ դնի իր բոլոր հնարավորություններն ու ունակությունները օգնելու ու սատար կանգնելու այն մարդկանց, ովքեր հայտնվել են դժվարին իրավիճակներում եւ իհարկե ամեն ինչ անի նրանց հասարակության իրավանդամ դարձնելու ուղղությամբ։ Փառատոնները շարունակվում են եւ այս անգամ արդեն մեր քաղաքում Վանաձորում ՀԿ կենտրոն քաղաքացիական հասարակության զարգացման ՀԿ-ն նոյեմբերի 12-ից 16-ն ընկած ժամանակահատվածում Լոռու եւ Տավուշի մարզերի մի շարք քաղաքներում Վանաձոր, Ալավերդի, Իջևան, Դիլիջան կազմակերպում է վավերագրական ֆիլմերի փառատոն, որի ընթացքում կրկին ցուցադրվելու են ֆիլմեր մեկ աշխարհ միջազգային կինոփառատոնի ֆիլմացանկից։ Այս տարի առաջին անգամ մարզային փառատոնին է միանալու նաեւ Ոսկե Ծիրանը։ Նշենք, որ յուրաքանչյուր ֆիլմի ավարտից հետո լինելու են նաև քննարկում փորձագետների մասնակցությամբ։ Կինոփառատոնը կազմակերպվում է ֆիլմերը որպես հասարակական խնդիրների վերհանման միջոց ծրագրի շրջանակներում, որի նպատակն է նպաստել Լոռու և Տավուշի մարզերում վավերագրական ֆիլմի որպես միջմշակութային երկխոսության միջոցի զարգացմանը, նպաստել հետաքրքրության աճին, վավերագրական ֆիլմերի դիտման զարգացմանն ու ձևավորմանը, ինչպես նաև վերջիններից միջոցով վերհանել և լուծել մարդու իրավունքների հետ կապված որոշ խնդիրներ։ ՀԿ կենտրոն քաղաքացիական հասարակության զարգացման կենտրոնը ներկայացրել է ֆիլմերը որպես հասարակական խնդիրների վերհանման միջոց նախագիծը Կահկահդոկ ծրագրի շրջանակներում եւ ընտրվել է որպես վավերագրական ֆիլմերի փառատոնի կազմակերպիչ Լոռու եւ Տավուշի մարզերում։ Կահկահդոկ Կովկաս դոկումենտալ ծրագիրն իրականացվում է 2012 թվականի մարտից 2014 թվականի փետրվարն ընկած ժամանակահատվածում։ Այն իրականացվում է Չեխական Մարդը կարիքի մեջ People in Need հասարակական կազմակերպությամբ, ինչպես նաեւ հարավային Կովկասի Սագդոկ ֆիլմ եւ Մամուլի աջակցություն Ինտերնյուս ՀԿ գործընկերների շնորհիվ։ Կովկադոկ աջակցում է վավերագրական ֆիլմ արտադրությանը, ինչպես նաեւ վավերագրական ֆիլմերի օգտագործմանը որպես կրթական գործիք։ Տեղեկատվական տեխնոլոգիաների դաշտում նոր հաջողություններ գրանցելու առումով Հայաստանի Հանրապետության Էկոնոմիկայի նախարությունը նոր համաձայնագրեր ու պայմանագրեր է կնքում նաև միջազգային դաշտում։ Այս մասին ազգային ժողովում տեղեկացրել է Հայաստանի Հանրապետության Էկոնոմիկայի նախարար Վահրամ Ավետիսյանը։ Ավետիսյանը նշել է, որ անցնող տարում մի շարք համաձայնագրեր եւ պայմանագրեր են կնքվել եւ շարունակական բնույթի ունենալու արդեն 2014-ի համար 2013-ի շրջանակներում այս համաձայնագրերը իրենց հետքն ունենալու եւ իհարկե այստեղ ունենալու է նաեւ պետական աջակցություն։ Նշենք, որ տեղեկատվական տեխնոլոգիաների դաշտում նոր հաջողություններ խթանելու ակնկալիքով Ավետիսյանը մի շարք ծրագրեր ու միջոցառումներ է նախատեսում նաև 2014-ի շրջանակներում։ 2013-ի շրջանակներում մրցույթների մի շարքն իրականացվել է, իսկ ահա 2014-ին դրանցից երկուսն են իրականանալու։ Նշենք նաև, որ պետական բյուջեի ծրագրերի իրագործման համար հատկացվել է 80 միլիոն դրամ։ Շաբաթը սկսվեց եւս մեկ հետաքրքիր միջոցառմամբ նոյեմբերի 4-ին Երևանում մեծ շուքով տեղի ունեցավ շախմատի միջազգային վարպետ Հայաստանի Հանրապետության վաստակավոր մարզիչ Աշոտ Նադյանյանի «Իմ շախմատը» գրքի հեղինակային շնորհանդեսը նվիրված շախմատիստի Քրոջ Հիշատակին։ Խավորոս ու խավորակինս ընթերցեցին ապրիզներն ու առաջարկեցին դրանք հետագայում հրատարակել գրքի տեսքով։ Մտածեցի նաեւ, որ ճիշտ կլինի այստեղ նաեւ ներառել շախմատային պատյաները, այսպիսով ունեցան եւ շախմատային եւ աֆորիզմային գիրք։ Երբ շախմատ եմ խաղում, գլուխս հանգստանում է աֆորիզմներից, իսկ երբ աֆորիզմներ եմ գրում, հանգստանում եմ շախմատից, այսպիսով մեկը մյուսին երբեք չեն խանգարում։ Մյուս կետերի մի թղթակցին ասել է «Իմ շախմատը» գրքի հեղինակ Աշոտ Նադանյանը։ Շնորհանդեսին ներկա են եղել շախմատիստի գործընկերները, հարազատներն ու երկրպագուները։ Սա իհարկե Աշոտի բոլոր տաղանների շարքը չէ, լավ է, որ գոնե նրանց մի մասը հանձնվել է թղթին, ասել է գրոզմարտյան Լևոն Արոնյանը։ Մարզիչ մարտավկան է Աշոտ Նադանյանը։ Նշենք նաև, որ գրքի հասույթից որոշ մաս տրամադրվելու է նաև բարեգործական նպատակների։ Նոյեմբերի 2-ին Երևանում մեկնարկեց ճապոնական կինոփառատոն, արդեն թվով 3-րդը։ Փառատոնի շրջանակներում ցուցադրություններ են իրականացում Էջմիածնում, Գյումրիում եւ իհարկե նաեւ Մայրաքաղաքում, մասնավորապես Մոսկվա կինոթատրոնում։ Ինչպես նախորդ երկու կինոփառատոնները, այս մեկը եւս իրականացում է Հայաստանում Ճապոնիայի դեսպանատան աջակցությամբ եւ Խիկարի գիտակրթական մշակութային ընկերության հովանավորությամբ։ Իդեմս Կայնե Փիլիպոսյանի։ Նշենք, որ ցուցադրությունների շարքում ընդգրկված են ֆիլմեր, թվով 5 ֆիլմ եւ իհարկե
իհարկե նաև ներկայացված 2010 թվականին լավագույն հետաքրքիր ու ժամանցային ֆիլմերը, ճապոնական ֆիլմերը։ Այստեղ եղան իհարկե նաև ցուցադրություններ, որի սկիզբը բացեց ծաղիկների սեզոնից հետո ֆիլմը։ Ֆիլմը պատմում է մի հերոսու մասին, ով ստացել էր սամուրայների ոգով դաստիարակություն եւ փորձում էր իր կյանքը փոխել։ Ցուցադրությունների ավարտին հնչեց հովեր կամերային նվագախմբի կատարումներից, իհարկե նաև չինացի գործընկերների մասնակցությամբ։ Հայաստանն ու Ուկրաինան պայմանավորվել են 2013-2017 թվականներին տեխնոլոգիայի եւ գիտության ոլորտում համագործակցության մասին։ Երևանում տեղի ունեցել հայ-ուկրաինական հանձնաժողովի նիստ, որում երկու կողմերը փոխանակվել են Հայաստանի եւ Ուկրաինայի գիտատեխնիկական եւ ինովացիոն ոլորտի, ինչպես նաեւ հիմնական ուղղությունների մասին։ Ուկրաինայի գիտության, ինովացիաների եւ ինֆորմատիզացիայի պետական գործակալությունը եւ Հայաստանի կրթության եւ գիտության նախարարության գիտության պետական կոմիտեն գիտության եւ տեխնոլոգիաների ոլորտում 2013-2017 թվականներին կնքել են պայմանագիր։ Նոր նախագիծը նախատեսում է համատեղ ծրագրերի իրականացում, գիտնականների փոխանակում, համատեղ կոնֆերանսների եւ սեմինարների պատրաստում։ Նշենք նաեւ, որ գիտության ոլորտին վերաբերող եւս մեկ հանդիպում տեղի կունենա 2014 թվականին։ Հարգելի հեռուստադիտողներ, այսքանով ավարտվեց ինֆոժամի հերթական թողարկումը, ինֆոժամի եթերում յուրաքանչյուր կիրակի 19:40-ին ՀԿ կենտրոն քաղաքացիական հասարակության զարգացման ՀԿ-ի կողմից ԱՄՆ դեսպանատան աջակցությամբ։ Հիշեցնենք, որ հաղորդաշարի նպատակն է ապահովել այլընտրանքային լրատվամիջոցների տեղեկատվության հասանելիությունը։ Եղեք ինֆորմացված և իհարկե շնորհակեք մնալ Ֆորտունայի հետ։ Հաջողություն։